Այսօր լավ էր Մայրաթոր Սուրբ Բեշմիածնի տոնի առիթով մենք լավ համերգ լսեցինք մեր 4 տարվա բացակայող քրոջից, բայց սրտիս մեջ մի բան կա, ուզում եմ խոսեմ, թեև մեր ժամանակը լրացել է, իսկ թվում է դուք կարող եք մի քիչ համբերել. Երբ որ մենք ասում ենք, ես ինչ բանը, չի նշանակում, որ մենակ դա է։ Օրինակ, Կորինթոսի եկեղեցում, երբ որ Աստված նամակ է գրում, ուվերձ է հղում, Պողոս առաքյալի միջոցով, ասում է, դուք իմացեք, Քրիստոս մեր մեջ է նա։ Բայց դա չի նշանակում, որ Քրիստոս մենակ մեր մեջ է։ Աստված մարդու մեջ է բնակվում, նոր կտակարանի, նոր ուխտի, Հիսուսի արյան ուխտի միջոցով։ Մենք գիտենք, որ նրանք, ովքեր այս բանը հավատում են նաև մյուս բանին, երբ որ իրենք կարիքի մեջ են, աղոտքի կարիք ունեն, նեղության մեջ են, նեղության կարիք ունեն, երկու երեք հոգի որտեղ հավաքվեն, հատուկ Աստված ներկա է, եւ այդ մարդիկ, ովքեր հավատում են Քրիստոսի մեջ Աստծո ներկայությանը, հավաքվում են իրար հետ աղոթելու, իրենց կարիքը, իրենց դարդը, իրենց ցավը Աստծոն բերելու համար։ Երորդ, մենք գիտենք, որ Աստված հատուկ ներկա է սուրբերի շողովի մեջ։ Երբ որ մարդիկ ժամադրվում են Աստծո անունով հավաքվում, Աստված այնտեղ է։ Չորրորդ, մեծագույն ներկայությունը Աստված բնակվում է Սուրբ Պատարագի մեջ, անձամբ ինքն է գալիս, անձամբ ինքը հաղորդություն է տալի իր մարմինը եւ արյունը մեզ ուտելու։ Այո, բայց մենք մեր մարդկային մտքով չպետք է Աստծուն ստիպենք այսինչ են ինչ գործերը անելու։ Օրինակ, ես չեմ կարող ասեմ, Աստված ջան, ինչի դու Մովսեսին հանդիպեցիր այդ ամայի Սինա լեռը, ես եղել եմ այդ լեռան վրա, դա անիմաստ պիտ լեռա, մեծ-մեծ քարեր կան, ինչի դու երևացիր այրվող մորենու մեջ, ես Աստծուն հավատացողի այս պնդումները անհեթեթ ու ոչ ճիշտ պնդումներ են, անիմաստ անապատների մեջ մի հատ սար է, սարի վրա մի հատ թուփ է, թուփի վրա Աստված հայտնվում է Մովսեսին ու աշխարհի ամենակարևոր իրադարձությունն է պատմում։ Աստված ինքնիշխան է, որտեղ ինչ ուզի կանի։ Ես ինչի եմ այսօր պատմում այս սուրբ օրը, Էջմիածնի հիշատակի օրը։ Ես չեմ կարա ասեմ, ես ինչ է Հայաստանում էլ տեղ չկար, Երևանում էլ տեղ չկար, ուրիշտեղ էլ տեղ չկար, դու հենց Էջմիածնում պետք է հայտնվեիր Հիսուս։ Այո, այդտեղ ուզե տենց արե։ Ինչ ուզե արել, ինքը ինքնիշխան Աստված է, եւ Էջմիածինը նշանակում է միածին որդու Հիսուս Քրիստոսի իշխան բայր։ Այդտեղի չավ եւ այդտեղ հաստատեց իր սուրբ ներկայությունը։ Ես մի քանի հեռու երկրներում եմ եղել, այդքան էլ հեռու չէ, ասենք Հնդկաստան, Միացյալ Նահանգներ, բան, ուր գնում ես, ուշ միտքը Մայրաթոր Էջմիածինն է։ Մի քանի օր առաջ եղբայրներով ուխտի գնացինք, ամբողջ եկեղեցու ներսը էս ցելոֆաններով պատել էին եւ այդ հենասյուներն էին վերանորոգում, որոնց երկա թե այդքան էլ լավ վիճակի մեջ չի եղել։ Ինչ եմ ուզում ասեմ, որ մենք ինչ էլ որ մտածենք, միշտ պետք է հիշենք, մենք Աստծո առջև ենք, Աստծո մասին ենք խոսում եւ շատ զգուշ ենք մեր դատողություններով։ Աստված ինչ ուզում, երբ ուզում, այն ժամանակ անում է, այս միտքը մեզ պիտի չթողնի եւ մեզ ուրիշ մտքի տանի։ Այսօր շատ հետաքրքիր մի ես լուսավորչի հետ կապված մի բան ունեմ ասելու եւ աղոթենք ու ավարտենք։ Ես Ակաբ թագավորի ժամանակ Իսրայելը շատ վատ վիճակում էր։
Ես Աքաբը գնաց մի կրապաշտ կին բերեց Հեզաբել անունով, ես Հեզաբելը ոչ միայն գեղեցիկ էր, այլև շատ ժիր կին էր, ամբողջ Իսրայելը կրատում սարքեց։ Աստծո խոսքն ասում է, Սարի վրա թփի մեջ անտառակում, չեմ անում, հիշում եք այդ թե չէ, անտառակ չտնգեք, ինձ չպաշտեք, ինձ մենակ ես ինչ տեղը Երուսաղեմի մեջ պաշտեք։ Եվ ես Հեզաբելը կրապաշտությունը Բահաղի կուրքերով լցրեց ամբողջ Իսրայելը։ Եվ սրան դեմ կանգնեց մի հոգի, նրա անունը Եղյա էր։ Եվ ես թագավորը որոշեց ես Եղյային սպանի։ Ինքը Աստծո հիմնադրած ժողովրդի թագավորն է, Աստծո խոսքը իրեն խոսողին ասում է սպանեմ ու սրան այս հարցերս լուծեմ։ Շուտ հետաքրքիր այդպես մի վիճակ է։ Եվ այս վիճակի մեջ այս թագավորը մարդիկ է ղրդում կողքի թագավորությունները, որ իմանա Եղյան որտեղ է, եւ նրանցից երթում է պահանջում, որպեսզի երթվեն, որ Եղյան իրենց մոտ չի։ Եվ այս վիճակի մեջ, երբ որ այս վիճակն էր ամբողջ Իսրայելի մեջ, Աստված այս Եղյային ասում է գնա կանգնի Աքաբի դիմաց։ Չգիտեմ խիսրտիս մեջ այս քանի օրը այս մեծ տոնի արդիվ Աստված դրեց, որ ճիշտ լուսավորիչն էլ նույն վիճակի մեջ եղել։ Հələ կարդամ, լսի։ Շատ օրեր անցնելուց հետո Տիրոջ խոսքը երրորդ տարվա մեջ Եղյային եկավ ասելով. «Գնա Աքաբին երևաց ու նրա վրա անձրև պիտի տա»։ Ամբողջ երկիրը սովի մեջ։ Եվ այս սովը շատ սոսկալի բան է, Իսրայելը դուրս է գալիս, մարդիկ փախնում են, որտեղ երկնքի օրհնությունը չկար։ Աստված ասում է գնա կանգնի Աքաբի դիմաց։ Այս պատմությունը չգիտեմ խի սրտիս մեջ Աստված դրեց, որ ճիշտ լուսավորչի պատմությունը։ Ուրեմն սրա հայրը, անագը, տրդատի հորն է սպանում, եւ թագավորը բնականից գնում է, որ այս անագին սպանի, ամբողջ սերունդը ոչնչացնում է, այս լուսավորչին, անագի տղային, Գրիգոր անունով, փախցնում են Կեսարիա եւ այլն։ Մենք պետք է հիշենք, որ այդ ժամանակ հայերի իշխանական տոհմը եւ պարսկական իշխանական տոհմը ամենամոտիկ մարդիկ են եղել իրար, որեղբոր տղաներ են եղել Պարթևական Պարսկաստանը։ Հետո երբ որ Սասանյանները եկան, սրանք լրիվ ուրիշ մարդիկ էին։ Երկու բան եմ ես տեսնում լուսավորչի կյանքի մեջ։ Երբ որ սա մեծացավ, քրիստոնյա դարձավ, Աստված ասեց՝ «Գնա այդ թագավորության մեջ ծառայություն արա»։ Երկրորդ պատճառը՝ այս լուսավոր Գրիգորը մտածում էր, որ այս իր հոր Նենգամիտ արածը, որ սպանեց Հայոց թագավորին, անեց բերեց իրան սերնդի վրա։ Եվ ինքը անկեղծ սրտով ուզեց այդ անեծքը վերացնի, մի կողմ դնի։ Եվ այս անեծքը վերացնելու համար ինքը եկավ, որպեսի տրդատին ծառայի, որպեսի անեծքը վերանա։ Ես, սիրելի եղբայրներ, քույրեր, ձեզ խնդրում եմ, ուշադիր նայեք ձեր ծնողների կյանքին, ինչ թերություն, դեֆեկտ, ինչ բաց թողում արել են, դուք ջանասիրաբար դրանց վրա ծանրացեք, որպեսզի նրանց վրա եղող անեծքը մեր վրա էլ չգա։ Այսօր մեր երիտասարդներն էլ մեզ ոչ ասին, ասին՝ «Դուք չարիքը հանդուրժող մարդիկ եք, դուք տարիքով մարդիկ եք, դուք քրիստոնյա մարդիկ եք, դուք չկարողացաք չարիքին դեմ կանգնել»։ Սատանային ասում է՝ «Հակառակ կանգնեք, կեղծիկներին հակառակ մնացեք»։ Օրինակ այսօր մեր քույրը, որ լացեց, ես տեսա ինչ դառը սիրտ ունեմ ես, ես չկարողացա իր հետ լացեմ։ Խստացրել ենք մեր սրտերը։ Ու Գրիգոր լուսավորիչը, երբ որ եկավ,
Վերջը ծառայեց, շատ հավատարիմ ծառայեց, նրան բռնեցին, պատմությունը բոլորդ գիտեք, ես չեմ ուզում պատմեմ, ուրիշ բան եմ ուզում ասեմ։ Բռնեցին, տարան, քսեցին այդ փոսը, որպեսի մեռնի։ Ինքը հավատում էր, որ Աստված իր մեջը, բայց Աստված էր նրան նշաններով հայտնվում էր։ Ամեն օր միքին գալիս էր մի կտոր հաց էր քծում։ Ես հավատում եմ, որ այդ հացը որպես հաղորդություն էր լուսավորի չվերցնում։ Հիշում եք Եղիային ինչ ասում։ Ասում ագռավներին կհրամայեմ ու քեզ ինչ կտան, հաց կտան։ Ագռավներին կհրամայեմ ու քեզ մսի կտոր կբերեն։ Ուրեմն տենց ապրում էր։ Եվ ես լուսավորիչը հիշ չի ես Գրիգոր անունով մարդ, հիշ չի ափսոսում իր այդ 13 տարին, որ ապրել այդ խոր փոսի մեջ։ Եվ մի օր էլ սրան վեր են կացնում, բարձրացնում են, ասում են, մենք սաղս մեղավոր ենք քո առջև, դու մեզ ինչ պետք է ասա, ինքն էլ մկրտելու իրավունք չի ունեցել, որովհետև հասարակ իմ ու քո նման հավատացել է։ Եվ Աստված այս Սուրբ մարդու միջոցով հիմնադրեց հայ առաքելական եկեղեցին, փառք տիրություն։ Օրինակ, մի դեպք պատմեմ ձեզ այս ձևի։ Օրինակ, այս Բոսնիա-Հերցեգովինա պետություն կա։ Մի մասը քրիստոնյա են, մի մասը մուսուլման են։ 1981 թվականին ամեն օր մինչև հիմա Աստվածածին այդտեղ Մեջուգորիա կոչվող տեղում, էրևում, պատգամատանի։ Ես, երբ որ ինձ ասինը տեղ կոնֆերանս է, ես ուզեցի գնամ։ Ինքան հետաքրքիր էր։ Եվ գնացի ինչի համար։ Աստված մեր ուզելու խո չի հայտնվում, իր ուզելու է հայտնվում։ Որտեղ ուզի կհայտնվի, ինչ ուզի կանի, ինքը ինքնա ինքն իշխան Աստվածը։ Եվ այդտեղ մի հատ պատմության մեջ հայտնի է Մեջուգորեն որպես փոքր գյուղ, շատ փոքր, ամեհի հսկա մի հատ եկեղեցի ունի։ Գնացող եկող տուրիստ քիչ են գնացել, ասել են, այ մարդ, ով ա տեսես փոքր գյուղը, ասես մեծ եկեղեցի, շատ մեծ է եկեղեցին։ Բայց հիմա այդ հայտնություններից հետո, ուրեմն եկեղեցուց դուրս աջ կողմը 1000 եւ ավել նստատեղ են դրել, ձախ կողմն էլ 1000 եւ ավել նստատեղ, եւ տոն օրերին այդ նստարանները չի հերքում, այդքան մարդ է հավաքվում։ Երբ որ ես գնացի, մի զգացում ապրեցի, ոնց որ մայրաթորը չմիացնում, որովհետեւ Աստված կա, Աստծո Սուրբ ներկայացիք։ Այս պատմելուս Վախճանը շատ դաժան է իմ ու քո համար, օրինակ։ Մի ներկայություն էր նկարագրում է Հիսուսը, երբ որ ասում է Համլետ, դու որ վեր կենաս, ուշադիր լսի, դու որ վեր կենաս ու գնաս ավետարանը քարոզելու, ես հատուկ քո հետ ներկա եմ ընելու։ Ես երբեմն գնում եմ հացառնելու մեր թոռնիկի հետ, մարդիկ եմ հանդիպում, խոսում եմ կամ չեմ խոսում, կամ աղոթում եմ Զեյթունի համար, այդ մեր հարևանների համար, բայց Աստված այդ չի ասում։ Ես ինձ լավ է, Աստված վարձ կա տալու, Աստված մի ջրի վարձ կներ տալու է, Աստված մեզ ուրիշ բան է ասում, ասում է հատուկ վեր կացեք, գնացեք ավետարանը քարոզելու, և ես ձեզ հետ հատուկ ձեզ հետ եմ լինելու, գալու եմ ձեր հետ։ Եթե մենք մեզ լուսավորչի Սուրբ Գրիգորի զավակներն ենք համարում, կամ քրիստոնյա ենք համարում, և մենք հատուկ այդպես ներկայություն Աստծո վայելելու, օրհնվելու համար չենք գնում տարբեր տեղեր քարոզելու, վկայելու, աղոթելու, ուրեմն մենք ստից ենք մեզ ասում, թե մենք Գրիգորի թոռներն ենք, ստից ենք մեզ ասում, որ մենք քրիստոնյաներ ենք, Տերը թող մեզ օրհնի, Աստծո խաղաղությունը թող մեր հետ լինի, մենք այս եկեղեցու զավակներն ենք,
սա չի նշանակում կուրությամբ պետք է զավակները լինենք, սարնման գործնական պետք է եկեղեցու զավակները լինենք, մենք ընենց պետք է վարվենք, ոնց որ մեր հայրերը վարվեցին։ Այս Օրմանյան պատրիարք կա, որ գրել է ազգապատում գիրքը, չեմ կարդացել եք թե չէ, այս դաժան պատմություն կա մեջ։ Եկեղեցասիրացի հիմնադիրը 1280 թվին եղել է մի վարդապետ, շատ հետաքրքիր մարդ է եղել, ուրեմն քանի տարի անում, 700 տարի առաջ Երզնկայից, Հովանես Երզնկացի։ Սա վերակացել ժողովրդին ասել է, դուք բոլորը տիապաշխարեք, եթե չապաշխարեք, պետք կործանվեք, թագավորին է նամակ գրել, որ ապաշխարի, իշխաններին է գրել, որ ապաշխարեք, բոլոր խավերին գրել է, վերջը գալիս է Անի քաղաք, Օրմանյան պատրիարքը ասում է, որ Անիի կործանումը դեից սկսեց, սրան ես հոգևորականները, հավատացյալները շրջապատում, ասում են, ինչ ես ամբաղ զամբաղ դուս տալիմ, ապաշխարիմ, ենք սաղս է քրիստոնյա ենք, չէ ասում է, դուք դժուղ եք գնալու, դուք պտի ապաշխարեք ու ավետարանին հավատակ։ Սրան չպլախացնում են, լրի մեր կացնում Հիսուսի նման, մի հատ զամբյուղի մեջ են դնում ու Անիով պտտում են։ Օրմանյանն ասում է, դրանից հետո այդ Անիի մեծ երկրաշարժ եղավ, Անին իսպար կործանվեց, սա մեր հերոսական անցյալն է, բայց այսօրվա համար ես աղաչում եմ, խնդրում եմ, որ Աստծո այս ներկայությունը, այս պատվերներն իմանալը, որ մեզ ասում է գնացեք եւ ավետարանը քարոզեք բոլոր ստեղծվածներին, անխտիր բոլորին, հատուկ գնացեք, հատուկ ներկայ եմ ու ձեզ պիտի օրհնեմ, ամեն։